Jeg i den kanten igen. Ես գործարար եմ շարունակում է խոստովանել Կիրակոս Գյուլյանջանը։ Իմը կարծես տեսանելին, նյութականը պիտի լիներ։ Սակայն անուրջներիս անուրջներում աշխարհը տարընթերցող Կիրակոսն է իշխում։ Եվ երբ անհանգիստ եմ, ընտրում եմ պանդոկների խաղաղ անկյուններն ու խորհում կյանքիս գրքի, ուխտերիս և օրագրերիս մասին ու մղվում եմ դեպի ճերմակ թուղթը։ Հիշողությունն է թելադրում, հրապարակախոսի իմ մոտեցումը, իմ ձայնն է թելադրում։ Մեկը կարող է դրանք խոհագրություն կոչել, մյուսը աշխարհն բռնում, երրորդին, որ անմիջապես հասկանալի լինի, անդրադարձերիս բոլոր կողմերը, ասեմ, որ դրանք հանգրվաններ են, կայաններ են, որոնց առանցքում հայ մարդու հոգեբանական կոնֆլիկտն է, հակասություններն են, մեր այն կողմերում, անապատներում ծաղկող ոսկորների հևքն է։ Սա է ինձ ուխտավոր դարձնողը, և այս ընթացքի մեջ եմ անընդհատ որոնում իմ ներսի հայրենիքը։ Կայաններ ու դիրքորոշումներ։ Քաղաքական եւ ոչ միայն մեր պատմությանն առնչվող հոդվածներ ընդգրկող Գյումջյանի հեղինակած գիրքը նույնպես ճանապարհ է, որ տանում է դեպի հայ մարդու ներսը, նրա հոգու մեջ ընթացող կռիվները, երբ նա աննահանջ պատեպատ է զարկվում և միջև լուսաբաց ավարտում է հերթական հոդվածն ու իր հերթին ստիպում է հայ, արաբ, անգլիալեզու ընթերցողին գայթակղություններով շնչահեղձ մեր աշխարում խորհել այլ արժեքների մասին. Ազգ, երկիր, հայրենիք, գաղթ, արժանապատվություն, եղերն և էլի շատ բաների։ Գրքի լույս ընծայման առիթով տեղին է մեջբերել Բերիոհայոց թեմի ազգային առաջնորդարանի պաշտոնաթերթ Գանձասարի գնահատականը։ Քիչ չէ թիվը այն հայորդիների, ովքեր տիրապետելով արաբերեն լեզվին կարող են հայը հայկականը ներկայացնել արաբական աշխարհին, սակայն քիչ է և շատ քիչ է նրանց թիվը, ովքեր արաբական մամուլի լայն դաշտը կարող են զարդարել գրելով հոդվածներ հայոց մասին առհասարակ, պարզաբանելով կամ հաստատելով այնպիսի իրողություններ, որոնք սխալ ձևով ներկայացնելով հայն ու հայկական հարցը երբեմն տեղի են տալիս թիրումացությունների, ահա այդ քչերից մեկը Կիրակոս Գյումջյանն է։ Իսկ գրագետ, հրապարակախոս, ընթերցող հասարակայնության ի Հայաստան իսպյուրս լայնորեն հայտնի Թորոս Թորանյանը հետևյալն է արձանագրում. Կիրակոս Գյումջյանը հետևողական նվիրում ցուցաբերելով արձագանքում է հայկական բոլոր հարցերին և իրադարձություններին, և տեղին ու ժամանակին է պատասխանում բոլոր նրանց, ովքեր սխալ մեկնաբանումներ են հրապարակում, և այդ ամենը անում է առանց խտացնելու գույները, խիզախորեն ու ճշմարիտ դիրքորոշումով։ Թորոս Թորանյանը իր մեկնաբանման մեջ ընդգծում է նաև թարգմանիչ Միհրան Մինասյանի անունը, ում դերը մեծ է այս գրքի լույս ընծայման ասպարեզում։ Դարձյալ հիշենք գրքի մեջ ընդգրկված հոդվածները, հարցադրումներ հայկական կոտորածի մասին, հայերը, թուրքերն ու կանադացիները, հայերը, թուրքերն ու եվրոպացիները, 90-ամյակ հայկական կոտորածներու, բաց նամակ եվրոպական միության, հայկական դատը տեղահանության և ցեղասպանության միջև, հայերը, թուրքերն ու ամերիկացիները, բռնագրավված Արարատ լեռը, հոդվածներ հայ մշակույթի մասին, նաև արաբական, պաղեստինյան հարցերի առնչությամբ։ Կիրակոս Գյումջյանի այս գիրքը ոսկյա կամուրջ է հայերի և արաբների միջև, կամուրջ, որը պետք է ամրացնել։ Մեր երթի մեջ առհասարակ ընդհատումներ չկան, ասում է Կիրակոս Գյումջյանը,
Օրմա, եթե երևակայությունս ու գերդաստանից ճաշակածը քով-քովի բերելու կարողությունս ները, ապա նոր փաստավավերագրական պատմություն պետք է պատրաստեմ, որը հավատացեք, ոչ միայն ջիպինցի նյումջանների մասին կլինի։ Ուշադիր, ուշադիր պետք է լսել Կիրակոս Գյումջյանի պատմածները, եւ դրանք շարահյուսելիս խորապես պետք է տեսնել նրա ջանքը իր ծրագրերի, իրականության ու ուխտագնացությունների մասին։ Ուզեք ուխտագնացություն կոչեք, ուզեք վերադարձ, առանց հեռացումի իմ վերադարձերս իմ տոհմի ողբերգությունն է, դրաման։ Երբեմն թվում է, թե ես եմ ղեկավարում իրադարձությունների շղթան, սակայն ոչ, անոնք ինձ անակնկալ կառնեն ընթացքի մեջ, ավելին, ամեն հանգրվանին ես կհասկանամ, որ նորեն մեջս համամարտկային տագնապները կխոսեն, չեմ հասկանար ինչ բան է զանգվածային կոտորածը, ամեն առավոտ, ամեն կեսուր, ամեն իրիկուն հոգուս հոգին սարսուրներով է պատում, երբ խորհում եմ այս մասին։ Ոչ մի վիպական շարադրանք, ոչ մի ժամանակագրություն, վավերագրություն չի կարող կերպավորել, պատկերել օրը, երբ հայտարարվում է, որ դուն պետք է գաղթես, ասել է, թե դուն պետք է մահդ գտնես, ուր որ պատահի։ Որքան դժվար է այս մասին խոստովանիլը, դարձյալ բարձրաձայնում է Կիրակոս Գյումջյանը։ Մղձավանջի այդ պահերին հաճախ եմ հիշում Շարլ Ազնավուրի «Նամակ թուրք բարեկամին» բանաստեղծությունը. «Դու ոտքիդ մեջ փուշ ունես, եղբայր, ես սրտիս մեջ, թե որոշես սրտիս միջի փուշը հանել, ոտքիդ միջի եղածն ինքնին կամ հետանա»։ Գուցե դրանից է, որ այդպես էլ չենք դառնում թուրք ժողովրդի ճշնամին, մերը սա չէ, հրկում է պարտքի ու պատասխանատվության գիտակցումը, սիրո բանաձևը առ երկիրը, սրբատուն, որին հաղորդվելն արդեն երանություն է, պարգև։ Փայփայելի հիշատակներ Արցախում, արցախական օրերը մեջս են։ Զորահանդեսը ինչ աղվոր էր, ինչ գեղեցիկ գույներ էին հրապարակում, ասունք էլ օրագրիս էջերն են, նորից եկա, եկա, տեսա, զորահանդես մտա, զինվոր դարձա ու հաղթեցի, տեսա ինձնից առաջ եկողներին, հպվեցի կանչվածների շիրմաքարերին, ինչ համբերությամբ, ինչ համբերությամբ ենք քանի սերունդ սպասել այս օրվան։ Հոգու աչքերով գրկել ենք ծովից ծով Հայաստանը ու խոնարվել ենք մեզանից առաջ տեսնողներին, հրճակողներին։ Այստեղ դրվագ առ դրվագ, կարծես առավել ուշադիր կարդացի մեր էպոսի արցախական ճյուղը։ Խոնարվեցի տարեց զինվորներին, ու հոգիս լցվեց լույսով, խինդով, ծափով։ Միթե այս փոքրիկ ու անուշիկ երկրի երկնակամարը հատել են մահաբեր համազարկերը, անպարտելի երկրի առասպելը հրապարակը հատողներից յուրաքանչյուրի ոգին եղավ։ Ոգուց ոգի ինչ հզոր է ուժը, և ինչ խոցված էր մարմինդ Արցախ, երբ ընդունեցիր մարտահրավերները անորոշության սարդոստայնի մեջ։ Սակայն քարոզողը ներսից էր, և ոչ ոք կյանքը չէր խնայում ու չխնայեց, և արդեն 20 տարի է Արցախում փողփողում է երագույնը, լեռնաշխարում արձագանքվում է սեփական օրներգը, ամենուր այս մի բուր սրտաչափ երկրում,
որ իր դիգրանակերտն ունի, ուր մինչ օրս արձագանքվում է նժույգների վարգը։ Անշուշտ այսօր ես որ Կուվեյթին հրավիրված եմ մասնավոր այս առիթներուն ներգալալու եւ վայելելու այսօրվա խորհուրդը եւ առողջությունները, միջոցառումները, իսկապես շատ ուրախ կսկամ եւ իմ երջագույնը սահմանը աննկարագրելի է եւ կգարձեմ, որ շատ մեծապես լավ արդյունքներ բերունն է հետագային այսօրվա խորհուրդը եւ այսօրվա առիթը։ Ես այսօր նաեւ հպարտությամբ կարող եմ ասել, որ այս տոնակատարության մեծամասնությունը նաեւ Սփյուռքից եկած մեր հայրենակիցներն են։ Դա նշանակում է ամենահայրենասեր, ամենաոգեղեն մարդիկ են, որոնք իրենց գործը, իրենց հանգիստը թողած եկել են հայրենիք, եկել են միասին տոնելու մեր այս պայծառ տոնը։ Գտնվում եմ Ստեփանագերդի նահատակներով հուշարձանին առջև։ Հուշարձանը, որ ինքնաբերաբար արդեն իսկ հիշեցին է դերձորը, հիշեցին է մեր Միքոյան, գեյշեցնե Մոնտեբելլո եւ գեյշեցնե աշխարի զանազան մասերու մեջ, զանազան երկիրներու մեջ ծիրուցան եղած հայերուն ստեղծած կամ գառուցած հուշարձանները կամ հուշագոտողները։ Իրականության մեջ այսօրվա ճիշտ է, որ հուշագոտողը գեյշեցնե մեր ցեղասպանությունը, սակայն եւ ամբես մեր ժամանակ գեյշեցնե մեր Ղարաբաղյան անշուշտ ազատությունը եւ անկախությունը։ Այստեղ ննջողները մեր Ղարաբաղյան կոյամարդի նահատակներն են, մարդիրոսներն են եւ վստահ եմ, որ իրենց արյունը այսօր, որ ողեղեց մեր այս կանանչ դաշտերը եւ մեր այս այսօրվա հարսանեկան միջոցառումներով կամ հարսանեկան դրամատուրգիով եղած այսօր մենք մեր անկախությունը եւ մեր ազատակրումը գտնենք։ Շնորհավոր եմ հայ ազգը, շնորհավոր եմ հայաստանցիները, շնորհավոր եմ Ղարաբաղցիները, շնորհավոր եմ մեր բոլոր ազգայինները եւ մեր հայրենակիցները, որոնք արար աշխարհ այսօր անպայման գեդեվին գոր այսօրվա դոնագադարություններուն եւ այսօրվա հարսանիքին։ Ես շնորհավոր եմ բոլորը լավակույն սրդակին մաղթանքներով։ Երատոնը մեր ժողովրդի հաղթանակն է, մեր միասնականության հաղթանակն է։